Ռեստորանային բիզնեսում ընկերներ շատ կարևոր է, հիշում եք իմ տարբեր հաճախակի նկարվող վիդեոներից, ես անդադ պատմում եւ ներկայացնում եմ ստանդարտների կարևորությունը ռեստորանում, մեր մենեջերի առաջի կարևոր գործառույթներից ստանդարտների կազմումն է։ Ստանդարտներ մենք պետք է ունենանք մեր ցանկացած իրավիճակում եւ ցանկացած գործառույթ մեր մոտ պետք է լինի ստանդարտավորված։ Դա կվերաբերվի սպասարկմանը, կոնֆլիկտային իրավիճակներին, հաճախորդի հետ հարաբերությունների կառավարման համակարգին, ֆիդբեքերի կառավարմանը, սերվիրովկային, արտաքին տեսքին, ամեն ինչին վերաբերող մենք պետք է ունենանք փաստաթուղթ, ստանդարտ, որը որ պատկեր է տալիս, թե մենք ինչ ձևով, ինչ տեսքով ենք ուզում տեսնել մեր նշված գործառույթը։ Մենք պետք է ունենանք հստակ ուսուցման մեխանիզմներ, որի օգնությամբ մեր մատուցողները, մեր աշխատակազմը ավելի հեշտ կսովորի մեր ստանդարտները, որոնք որ արդեն իսկ մեր կողմից կազմվել եւ հանձնվել են թերթիկին։ Երրորդ մեր կարևոր գործառույթը մոտիվացիայի համակարգի ստեղծումն է։ Այստեղ ունենք ֆինանսական մոտիվացիա եւ հոգեբանական մոտիվացիա կամ այլ կերպ ասած մոտիվացնող եւ ուղեկցող, աջակցող մոտիվացիայի համակարգ է։ Ստեղծում ենք տարեր, որոնք որ օգնում են մեր մոտիվացնող համակարգին ավելի ճիշտ աշխատել։ Եվ անցնելով մեր մենեջերի 4-րդ գործառույթին, դա վերահսկողությունն է։ Մենք պետք է իմանանք, որ մեր արած աշխատանքը ինչ որ մի ձև վերահսկվում եւ գնահատվում է։ Չի կարելի երբեք սահմանել ինչ որ կանոնակարգեր եւ դրան ուղղակի չունենալ վերահսկողություն։ Դրա համար ամփոփելով այս ամեն ինչը, հիշում ենք մեր մենեջերի 4 կարևոր գործառույթները՝ ստանդարտների կազմում, ուսուցման համակարգի ստեղծում, մոտիվացնող համակարգի ստեղծում եւ վերահսկողության համակարգի ստեղծում։ Այս 4 կարևոր գործառույթները ունենալու արդյունքում մենք այստեղ բարելավում ենք մեր առաջի կորպորատիվ համակարգի, կորպորատիվ մշակույթի լիարժեքությունը մեր ընկերությունում, ունենում ենք աշխատակիցներ, որոնք գիտեն ինչի համար են աշխատում եւ ուր են գնում, իրենց արած աշխատանքը ինչով է օգնում մեր ընկերությանը աճել, զարգանալ, կոնֆլիկտային հարցերից խուսափում ենք եւ ունենում ենք ավելի հեշտ, ավելի հանգիստ աշխատանքային մթնոլորտ, որի արդյունքում եւ գոհ եք դուք եւ գոհ են ձեր աշխատակազմը։ Դե ինչ, դուք էլ շարունակեք հետևել ինձ, որպեսզի ստանաք ավելի շատ ինֆորմացիա ռեստորանային բիզնեսի կառավարման մասին։